Հաղորդման հովանավորն է Նակոյլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։ Այսօր ծրագրում Մինչ բուն միջոցառման լուսաբանման անցնելը, նշենք մի կարևոր փաստ։ Այս խոշոր սպորտային միջոցառումը նվիրված է մեր հայրենակից հանրահայտ սպորտսմեն, ավտորալի ԽՍՀՄ առաջնության քառակի չեմպիոն, համամիութենական երկու սպորտային փառատոնների և Հայաստանի ռալի առաջնությունների հաղթող Հենրիկ Սարգսի Զարգարյանի հիշատակին։ 1956 թվականի սեպտեմբերին ԽՍՀՄ կենտրոնական ավտոմոտո ակումբը դարձավ միջազգային ավտոմոբիլային ֆեդերացիայի անդամ, իսկ 1957-ի մայիսին անցկացվեց ԽՍՀՄ-ի առաջին ավտորալիի առաջնությունը։ Այնուհետև նման մրցույթներ սկսեցին անցկացնել նաև Միութենական Հանրապետություններում։ Խորհրդային Հայաստանի Հանրապետությունում առաջին ավտորալիի մրցությունն անցկացվել 1959 թվականին։ Հենց առաջին առաջնության ժամանակ Հենրիկ Զարգարյանը գրավել է երկրորդ հորիզոնականը, իսկ արդեն 1960-ին դարձել է Հայաստանի Հանրապետության բացարձակ չեմպիոն, որից հետո սկսվել է այս տաղանդաշատ ավտոմարզիկի սպորտային կարիերան։ Հետագա տարիներին 4 անգամ 1964, 65, 67 և 1970 թվականներին Հենրիկ Զարգարյանը գրավում է ԽՍՀՄ ավտորալիի առաջնությունների ոսկե մեդալները, զբաղեցնելով պատվավոր առաջին հորիզոնականները։ Ընդհուպ մինչև 1971 թվականը, երբ Հենրիկ Զարգարյանը վախճանվեց, նա ակտիվորեն մասնակցել է ամեն տեսակի ավտոմոբիլային մրցությունների և ունեցել է բազմաթիվ սաներ։ Չնայած այն ցավալի փաստին, որ մեր երկրում երբեք չի եղել ոչ մի ավտոմրցարշավային մրցուղի, այնուամենայնիվ, ինչպես տեսնում եք, հայկական ավտոսպորտն ունի բավական հարուստ պատմություն. Իսկ այսօրվա մրցությունն էլ փաստում է, որ մենք կարող ենք պարծենալ նաև ժամանակակից ավտոսպորտի ասպարեզում հայտնված մի շարք նոր անուններով։ Սակայն ամեն ինչ իր ժամանակին։ Մինչև պրոֆեսիոնալ ավտոմարզիկներն ուսումնասիրում են մարտի դաշտը, նշենք, որ ձևավոր վարման համար նախատեսված մրցուղիները երկուսն են։ Պրոֆեսիոնալների համար նախատեսված է 800 մետր երկարությամբ և երկու շրջան կազմող մրցուղի, իսկ սիրողական դասի մասնակիցների համար 400 մետր երկարությամբ և 1 շրջանով։ Մեկնարկից հետո յուրաքանչյուր մասնակից պետք է կատարի տարբեր տեսակի վարժություններ, իսկ դրանք չհաղթահարելու դեպքում կստանա տուգանային միավորներ։ Հաղթում է այն մասնակիցը, որն ամենաարագը կանցնի մրցուղին նվազագույն տուգանային միավորներով։ Եվ այսպես, արագընթաց ձևավոր վարման 2013 թվականի STR-ի գավաթի առաջնության բացումը իրականացնում են պրոֆեսիոնալ դասի մասնակիցները։ Այս կատեգորիայում գրանցված է 8 մասնակից։ Առաջինը մեկնարկի գիծը հատում է Երևանի նոր-նոր վարչական շրջանը ներկայացնող ազատամարտիկ Ռոբերտ Արաքելյանը։ Ռոբերտը ավտոսպորտի վետերան է։ Նա իր սպորտային կարիերան սկսել է կարտինգից և պրոֆեսիոնալ ավտոսպորտ է մուտք գործել 2011 թվականին։ Այս ընթացքում նա հասցրել է մրցանակային տեղեր գրավել Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի կողմից կազմակերպվող լեռնային ավտոմրցավազքի առաջնություններում։ Ռոբերտ Արաքելյանի սպորտային մեքենան ՎԱԶ-21011-ն է, հզորացված շարժիչով և անվտանգության կարկասով։ Նշենք նաև, որ Ռոբերտ Արաքելյանը ներկայացնում է 555 սպորտային ակումբը, այսպիսով առաջին մարզիկն ավարտում է իր ելույթը, ցուցադրելով 1 րոպե 44.6 վայրկյան ժամանակ։ Սա նրա երկու ելույթի լավագույն արդյունքն է։ Այժմ մրցուղում է STR ակումբի ներկայացուցիչ Արմեն Բոյաջյանը։ Այս վաստակաշատ մարզիկը նույնպես սպորտային իր կենսագրությունն ունի։ Մասնակցել է թե Հայաստանի Հանրապետության լեռնային ավտոմրցավազքների, թե դրայգ ռեյսինգի
և թե արագընթաց ձևավոր վարման առաջնություններին։ Արմենի հաշվին գրանցվել են բազմաթիվ հաղթանակներ։ Այժմ նա ելույթ է ունենում հատուկ պատրաստություն անցած ՎԱԶ-2108-ով։ Վարորդին օգնություն է ցուցաբերում նրա դուստրը, Սրբուհի Բոյաջյանը։ Իդեպ, այսօրվա միջոցառումը առիթ հանդիսացավ, որպեսզի Սրբուհին տեսահոլովակ նկարահանի իր նոր երգի համար, որը նվիրված է ավտոսպորտին և էքստրեմալ արագության սիրահարներին։ Սիրտու զարկում է, ու բոլորը ժպտում են, պատրաստ ենք առաջ սլանալ, արևը հեռվից ճամփան մեր լցնում է, իր գունավոր երանգներով։ Ոչ պարտություն, չեմ որ դու արդեն հավտել ես, դու մեր ես ես, ու երկում ես արագ-արագ գո-գո, կեզ ես պատրաստ եմ երկիս էլ, արագության զգացում։ Մեկնարկում է հաջորդ մասնակիցը, սպորտային Պեժո 306-ի ղեկին հայաստանյան ավտոսպորտի վետերան Գուրգեն Սեֆիլյանն է։ Այս վաստակաշատ ավտոմարզիկն այսօր համատեղում է սպորտսմենի և մրցավարի աշխատանքները։ Գուրգեն Սեֆիլյանի մեքենան, ինչպես արդեն նշեցինք, Peugeot 306 մոդելի hatchback է, որը նույնպես հարուստ սպորտային կենսագրություն ունեցող մեքենա է։ Այն սարքավորված է 2 լիտրանոց շարժիչով, որը կախված մոդիֆիկացիայից զարգացրել է 122-ից մինչև 163 ձիաուշեզորություն գործարանային պայմաններում։ Այս մասնակիցը բոլոր վարժություններն իրականացնում է անթերի, սակայն ինչպես տեսնում եք, իր դինամիկայով զիջում է մյուս մասնակիցներին։ Այսպիսով Գուրգեն Սեֆիլյանի ժամանակն է 2 րոպե 03 վայրկյան։ Տրվում է հերթական մեկնարկն ու մրցուղում է հայտնվում Արտակ Հարությունյանը, հանրահայտ մրցարշավորդ Անդրանիկ Հարությունյանի կրտսեր որդին։ Նա ելույթ է ունենում 555 սպորտային թյունինգային ակումբի կազմում։ Արտակը վերջերս է ավարտել իր ծառայությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, և սա նրա առաջին խոշոր միջոցառումներից մեկն է։ Արտակի ՎԱԶ-2105-ը Հայաստանի սպորտային բազմաթիվ առաջնությունների մասնակից է և սարքավորված է անվտանգության կարկասով։ Հենց առաջին վարժության կատարումից Արտակ Հարությունյանը ցուցադրում է բարձր վարորդական հմտություն։ Սա հավանաբար նրա հոր վարպետության դասերի արդյունքն է։ Անթերի ելույթ, որի արդյունքն է 1 րոպե 51.1 վայրկյան։ Հաջորդ մասնակիցը Արթուր Հարությունյանն է, մրցարշավորդ Անդրանիկ Հարությունյանի ավագ որդին և նախորդ մասնակից Արտակ Հարությունյանի եղբայրը։ Արթուրի մեքենան է Honda Civic Type R-ը, այս տարվա լեռնային ռալիի բացարձակ չեմպիոնը։ Հիշեցնենք, որ այս Honda Civic-ը, որի հզորությունը գործարանային տվյալներով կազմում է 185 ձիաուժ 8200 պտույտ րոպեի դեպքում։ Գիտակները կնշեն, որ մրցության այս տեսակում շարժիչի հզորությունը երկրորդական դեր ունի, սակայն չի կարելի չհիշատակել այս հրթիռի դինամիկական տվյալներն ու գերզգայուն կառավարելիությունը։ Հիշեցնենք նաև, հարգելի հեռուստադիտողներ, որ Արթուր Հարությունյանն այս տարվա Հայաստանի լեռնային մրցավազքի հաղթողներից մեկն է։ Նա նույնպես ներկայացնում է 555 սպորտային ակումբը։ Ինչպես տեսնում եք, Արթուրը կարողացավ հաղթահարել մրցուղու բոլոր վարժությունները, վաստակելով ընդամենը 1 տուգանային միավոր, նրա արդյունքն է 1 րոպե 54.94 վայրկյան։ Ղեկին է Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի նախագահության անդամ, ԽՍՀՄ ավտոսպորտի վարպետ և Հայաստանի ավտոֆեդերացիայի նախկին նախագահ Մկրտիչ Փիլթոյանը։ Նրա մեքենան միակն է, որ չունի անվտանգության կարկաս, սակայն հաշվի առնելով մրցարշավորդի փորձն ու վաստակը, նա մրցում է պրոֆեսիոնալների դասում։ Հարկ է նշել, որ պարոն Փիլթոյանը վաղուց հանդես չի եկել մրցարշավորդի դերում։ Փոխարենը տարիներ շարունակ ստանձնել է կազմակերպչական մեծածավալ աշխատանքներ ավտոսպորտի զարգացման գործում։ Այժմ այդ բացը կարծես զգացնել է տալիս իր մասին։ Չնայած Ford Fiesta-ի համեմատաբար փոքր չափսերի և բարձր մանևրայնությանը, այնուամենայնիվ վարորդը չի կարողանում խուսափել մրցուղու բաժանարար պատնեշներին դիպչելուց։ Ինչևէ, վաստակելով 3 տուգանային միավոր, Մկրտիչ Փիլթոյանը հատում է վերջնագիծը 1 րոպե
56.32 վայրկյանում։ Հաջորդ մասնակիցը 27 մեկնարկային համարը կրող Արսեն Մանուկյանն է, STR սպորտային ակումբի նախագահը, որը փորձում է համատեղել կազմակերպչական աշխատանքները մրցություններին ակտիվ մասնակցության հետ։ Ավանդաբար Արսեն Մանուկյանը ելույթ է ունենում իր լիակարշակ Subaru Impreza WRX-ով։ Այս մեքենան արտադրված է հենց սպորտային մրցություններին մասնակցելու նպատակով։ Նրա 2 լիտրանոց օպոզիտային տուրբոշարժիչն ի վիճակի է զարգացնել մինչև 280 ձիաուժ 6500 պտույտների դեպքում և 329 նյուտոնմետր ոլորող մոմենտ։ Արդյունքում 2 տուգանային միավոր և 1 րոպե 59.37 վայրկյան մեկնարկային ժամանակ։ Այս պահին մրցուղի է մուտք գործում պրոֆեսիոնալների դասի վերջին մասնակիցը, Jay Cars թիմը ներկայացնող Վարդան Մկրտչյանը։ Թեև նա չունի մասնակցության երկար տարիների փորձ, այնուամենայնիվ այս տարվա Լեռնային ավտոմրցավազքի առաջնությունում բացարձակ դասի հաղթանակը պատկանում է հենց նրան։ Վարդանը հանդես է գալիս 1995 թվականի արտադրության Mitsubishi Lancer Evolution 3 մրցարշավային ավտոմեքենայով։ Այժմ կարող եք տեսնել, թե ինչպես է ռալի աշխարհի առաջնությունների պատմության մեջ իր անջնջելի հետքը թողած Lancer Evolution-ը բարիս բուն իմաստով սահում մրցուղով։ Հայլուն ելույթ և գերազանց արդյունք, 1 րոպե 35.72 վայրկյան։ Սա այս դասի լավագույն և անգերազանցելի արդյունքն է։ Այսպիսով ավարտվեց պրոֆեսիոնալների դասը, իսկ առջևում է սիրողական դասի մասնակիցների ելույթները։ Այս դասում հայտագրվել է 20 մասնակից։ Ինչպես արդեն նշեցինք, սիրողական դասի մասնակիցների համար մրցուղին փոքրինչ պարզեցված է, և առաջինը մեկնարկային գոտին զբաղեցնում է Սերգեյ Արջևանիձեն։ Նա սկսում է զգուշորեն կատարել բոլոր վարժությունները։ Ինչպես տեսնում եք, Սերգեյը ելույթ է ունենում Opel Astra G 5 դռնանի hatchback-ով։ Արտադրության տարիներին այս մոդելը սարքավորվել է բենզինային և դիզելային շարժիչների լայն տեսականիով, 1.2-ից մինչև 2.2 լիտր աշխատանքային ծավալով։ Մեքենան առաջնակարշակ է, ինչը ենթարկում է դյուրին կառավարելություն և փորձությունների առավել հեշտ հաղթահարում։ Ինչպես տեսնում եք, վարորդն ավարտում է իր ելույթը առանց տուգանային միավորի։ Սերգեյ Արջևանիձեի 3 փորձից հետո գրանցված լավագույն ժամանակը 52.81 վայրկյանն է։ Տեսնենք, թե ինչպես իրենց կդրսևորեն մյուս մասնակիցները։ Հաջորդը հայտնի մրցարշավորդ Արա Վարդգեսյանն է։ Նրա դիրքը մեր երկրի ռեկորդների վարկանիշային աղյուսակում այնքան բարձր է, որ դրանց մասին պատմել մեր հաղորդման շրջանակներում ժամանակային առումով հնարավոր չէ։ Պարզապես վայելեք այս վարպետի գերազանց ելույթը։ Արա Վարդգեսյանի 3-րդ սերիայի կոմպակտ BMW-ն շնորհիվ հենց Արայի վարպետ ձեռքերի ստացել է 3 լիտրանոց կատարելագործված ու հզորացված շարժիչ։ Փոքրիկ թերացումների պատճառով այս մարզիկը ստանում է 4 տուգանային վայրկյան, իսկ նրա մաքուր ժամանակն է 51.47 վայրկյան։ Այժմ ձեր էկրաններին է ավտոդրայվ հաղորդման ռեժիսոր և պրոդյուսեր Մխիթար Հովակիմյանը, որը նույնպես զբաղվում է սիրողական ավտոմրցություններով։ Մխիթարի 3-րդ սերիայի E46 թափքով BMW-ն սարքավորված է 1.8 լիտրանոց շարժիչով և մեխանիկական տրանսմիսիայով։ Ինչպես շատերի, նրա համար նույնպես բարդություն է ներկայացնում առաջին վարժությունը։ Այստեղ է գրանցվում նրա վարկյանների հիմնական կորուստը։ Իսկ հետագայում վաստակած 2 տուգանային միավորը զրկում են հաղթանակի վերջին հույսից։ Մխիթար Հովակիմյանի 2 շրջանից լավագույնի ընթացքում գրանցվել է 1 րոպե 03.81 վայրկյան ժամանակ։
հաղորդման հովանավորն է Նակոյլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։